Վարչապետի պաշտոնավարումից անցել է 6 ամիս, որպես քաղաքացի ինչպես է գնահատում նրա աշխատանքը այս 6 ամիսների ընթացքում։ 6 ամիսը այդպես բանի համար ամփոփելու շատ քիչ է։ Շատ։ Ես այդպես, որովհետև անենց ավիրված երկիրը, որ 6 ամիս ի՞նչ է, սա համար որ սարքի։ Ոչ բանը չեմ հասկանում։ Տարբերություն չեմ տեսնում։ Շատ լավ։ Կարևորը որ երկիրը խաղաղ է, շնորհակալ ենք դրանից։ Նորմալ է, դրանից ավելի ոչ մի բան չէր կարողանա անել։ Ինձ թվում է պետքա այս ժամանակա շրջանը, որ իրան պետք էր մի հատ ամրապնդվել, որ կարողանար մնացած հանգիստ խղճով մնացած գործերը կատարել։ Շատ ճիշտ ընտրված ազնվորություն է։ Շատ լավ, գերազանց։ Վարչապետի աշխատանքին մասնագիտական իմաստով չեմ կարող ոչինչ ասել, որովհետև այնտեղ համապատասխան կրթություն ու իմացություն չունեմ, բայց բարե փոփոխությունների ու շնչառության մեջ ժողովրդի չէ կարծում եմ, ինչի ելույթները նայում եմ ազգային ժողովի նիստերը, որ ուղի եթերով ընթանում են, նայում եմ, շատ լավ վարվում է իրակողմից, փոխված է մոտեցումը, թե հին մնացածներից, թե նոր ընտրված կազմի մեջից, լրիվ փոխված է, բայց խոսում են, աշխատանքային են խոսում, հենց ուղղակի ժամանակը չեն բախվում, շատ գոհ ենք։ Նորմալ, շատ նորմալ։ Ճիշտ ասած, սպասելիքները ավելի մեծ են, սպասում ենք ավելի մեծ փոփոխությունների, բայց ըմբռնումով մոտենում ենք, որ միանգամից հնարավոր չի փոփոխություններ լինել, հուսանք խորհրդանական ընտրությունները եւ դրանից հետո մեծ փոփոխությունների ականատես կլինենք։ 100% անոնց մարդ ենք։ Ուշադրող։ Բավարար։ Կադրերի խնդիր ունի մի քիչ, դա էլ որ շտկվի, դա էլ ընթացքում ասենք կամած-կամած, ինձ թվում է երիտասարդներ են, դեռ լավ չեն կարողանում ըմբռնեն, այդ կարծիքով պետքա կամ սովորեն, կամ էլ մի քիչ փոփոխվի։ 8 տարի բացակայել եմ Հայաստանից, բայց եկել եմ աննշան փոփոխություն, շատ քիչ փոփոխություններ եմ նկատում։ Դեռ հələ սպասում եմ, հույսով սպասում եմ, որ կլավանա։ Այդ հույսով եկել եմ, արտագաղթել եմ, Եվրոպայից եկել եմ։ Շատ լավ փոփոխություններ կան։ Մարդիկ մի ավելի ազատ են զգում իրանցը, ավելի հաճելի է։ Ազատ ես այգում նստում եմ, իսկ առաջ դες բան չկար։ Չի ասի, որ շոշափելի առաջընթաց կա։ Մենք ամեն 5 շաբթի հավաքվում ենք կառավարական շենքի դիմաց։ Բանջարը արդեն 14 տարի է։ Նաիրիտ գործարանի ժողովուրդն այնտեղ հավաքվում, օթաչունները, հաշվանդամ օթաչունները, որ ձեռք են բերել հաշվանդամություն աշխատանքի ընթացքում, դիմել ենք մի քանի անգամ եւ ինքն էլ գիտի այդ մասին, ինչեմ նույնիսկ իր վարչապետ դառնալը, ու ես մնացած բաները չեմ ասում, որովհետեւ կուրսի չեմ, այն ինչ որ մեզ վերաբերվում, դա կարող եմ ասել, որ ոչ մի առաջ ընթաց, գիտեմ, որ ասում է, այո, ճիշտ է, պետք է, այո, փոխադրություն այդ գումարը 14 տարի է անցել եւ այլն սխալ են անել, բայց այդ նույն սխալները շարունակում են, ես չեմ տեսնում այդպիսի փոփոխություն առաջմս։ Դրանք փոփոխությունները, դա եթե դրականա ոնց կլինի թերություն, մեկ։ Երկրորդն է թերությունները, ոչ մի բան ես չեմ կարող ասել, դրականն էլ հուսալի վիճակում ենք շատ-շատ մեծ հույսերով։ Ժամանակը պետք է սպասենք, մի օր մտած չի լինում, մի ասում են չի լինում, մի տարում են չի լինում, այն էլ է ավիրված երկրում։ Հույսով եմ, որ լավ կլինի, բայց դեռևս տեղական դրական տեղաշար չկա։ Մի գուցե դեռ վաղ է խոսել այդ մասին։ Ամեն դեպքում համբերատար սպասում ենք եւ աստված ոչ հարասե, եթե դրական տեղաշար չլինի։ Ինձ թվում է մենք կորցնենք շատ մեծ հույս։ Ես գնահատում եմ, որ շատ հլուր փոփոխություններ ու որ ինքը կարողացավ ու իրա, ասենց ասեմ, իրա դուխը հերիքեց է տանի, դե ոնց կարանք չհրճվենք։ Բավարար, ինչ որ հնարավոր է, առաջիկա 6 ամսում։ Դեռ կլինի գործ շատ կանելու, բայց չեմ կարող օբյեկտիվ գնահատել, որտեվ չեմ գտնվում այդ ստրուկտուրաների մեջ։ Շատ մասնագետ մարդիկ թե սա են ասում, թե նա են ասում, որ գնաճը դեռ շարունակվում է, ասենց թերացումներ ստեղ, այնպես աղքատության ցուցանիշը կամ գործազրկության ցուցանիշը դեռ չի փոխվել, բայց կես տարի ու ընդամենը դա կես տարում մի sense շենքը հազիվ ավլում փափում են ներսից, որ ներքին հարդարում անեն, դեռ ներքին հարդարման չի անցել, հələ դեռ այդ ընթացքի մեջ է, ու այնպես էլ հայտարարվեց իր կողմից, չէ՞, իր կազմի կողմից էլ, որ պետք է մաքրել, որ հետո անել։ Ես երկրում այսքան տարվա
սովետի վաղվանից ավիրված 30 տարի ինչ վիճակում բան ու 6 ամիս ու սպասես վայ ես ինձ անենց է։ Ցանկալի է եւ շատ մեծ հույսեր ունենք, շատ-շատ մեծ հույսեր ունենք եւ ցանկալի է։ Բոլոր ժամանակին թերություններ եղել են։ Թերությունները այդ են թերությունները, չի որ կարելի է բարձրաձայնել։ Ճիշտն ասած, տենց անալիզ չեմ արել թերությունների մասին, բայց ինքն էլ է մարդ։ Ուղղակի տենց կարճ ժամանակում 25 տարիա քանդել են։ 25 տարիա քանդել են մեր աչքի դեմ։ Իսկ 25 տարվա մեջ քանդել են, հիմա ուզում են միանգամից դա լինի։ Ամեն ինչը քայլ առ քայլ, ուղղակի մեզ համբերություն է պետք համախմբել ու չխանգարել։ Դա է կարևորը, որտեվ ինչքան ինքը կարողանում անում, այդքան էլ ճշնամիներ ունի։ Կոնկրետ իր աշխատանքը լավ եմ գնահատում, բայց համարում եմ, որ իր թիմը առանց իրեն այն որակները չունի, ինչ որ կուզենար ինքը, որ իրենք ունենային, ու ինչ որտեղ համարում եմ, որ ինքը մի քիչ մեղավոր է դարձում։ Իր կադրային քաղաքականությունից այդքան էլ գոհ չեմ, բայց իրենից ես հավատում եմ իրեն, որ ինքը ինչ որ իրոք ինչ որ բան ուզում է անել, բայց երևի թե ամեն ինչ այնքան վատ է, որ ժամանակ է պահանջվում դրա համար, համել դե երևի կադրերն էլ են չեն էլի։ Կցանկանայի, որ հնուց մնացած են ազնիվ մարդկանց, որ կապ չունի, ում ժամանակ են աշխատել, բայց պրոֆեսիոնալ են, ընդգրկվեն իր թիմի մեջ։ Ճիշտն ասած, կադրային քաղաքականությունը ես կնշեի, որ ավելի պրոֆեսիոնալ կադրեր ենք ակնկալում տեսնել մեր կառավարությունը։ Շատ լավ, նորմալ։ Շատ դրական է, ամեն ինչ նորմալ է, ժողովուրդը սիրում են, մենք բոլորս սիրում ենք, հարգում ենք, եթե մի բան փոխի, ինքը կփոխի։ Ինք մեր կարծիքով տենց է, որ սպասում ենք բոլորս հույսով, որ ամեն ինչը ժողովրդի համար աշխատավարձները բարձրանան, բարկային, բեր, հոսանք, էլեկտրոէներգիա, ամեն ինչը դրանք բոլորը փոխվի, որ ժողովրդին ավելի թեթև լինի ու ինձ թվում է այս կոռուպցիան էլ մեր աչքով սաղ վերացել է ու հիմնական շատ լավ դրական քայլ է։ Ինձ թվում է ահագին բան արվել է մաքրելու իմաստով, ինչ որ հասցվում է, ահա որ աշխատանք է, շատ թերագնահատողներ կային, երբ որ ընտրվեց, որ չի կարողանա, իր ուսերին հարմար բերչի դա, բայց ում էս ուսերին հարմար պետք է լինել, որ կամ այդ հիմա սովորություն կա, չէ, աշխատանքային փորձով, հավաքարար աշխատանքային փորձով, վարչապետ աշխատանքային փորձով, այդ տարբերակը մենք բոլորս գիտակից մարդիկ ենք, գիտենք, որ այդպես չի։ Իսկ ասեկոսները վատն էլ, վատը թող լինի կառուցողական քննադատություն, այսինքն եթե կան բացեր, ինքն էլ ընդունում է։ Վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը ինքը ավելի լավ գիտի իր բացերն ու թերացումները, չհասցվածությունները, քան կասեն կամ շարախոսելով կասեն կամ ճիշտ դիտարկումով կասեն, էլի։